Մխիթարյանը գոլային փոխանցումը կատարել Manchester City-ի հետ ընկերական խաղում։ Մանկունացիները Լուկակու և Ռեշֆորդի գոլերի շնորհիվ հաղթել են 2-0 հաշվով։ Երկրորդ գոլը Միկի շնորհքն էր, նա շատ լավ խաղաց։ Գանձասակապան ու Շիրակը միմյանց հետ կմրցեն հուլիսի 22-ին։ Հանդիպումը կկայանա Հանքավանում և կմեկնարկի ժամը 17:00-ին։ Գևորգ Կասպարովը խզել է պայմանագիրը Ալաշկերտի հետ։ Գործող չեմպիոնը հրաժարվել է նաև Գևորգ Նրանյանի ծառայություններից։ Գյումրեցի ութամյա Գևորգ Հայրապետյանը հավակնում է դառնալ Գինեսի ռեկորդակիր։ Փոքրիկը 6 րոպեում 600 անգամ 21 է խաղացել։ Հրայր Մկրանյանի ապագան դեռ պարզ չէ, բայց մոտ ժամանակներս նա խաղադաշտ կվերադառնա։ Կախված է բուժ զննումից, մենք պետք է խոսենք մեր բժշկի հետ, բայց իմ կարծիքով Հրայրը խաղադաշտ կվերադառնա 10 օրից։ Զիդան, Ռոնալդոն մնում է և վերջ, հիմա նա հանգստանում է, որից հետո կմիանա մեզ։ Ջոն Տերիի կատարումը ցնցել է համացանցը, Աստոն Վիլլայի նորեկը իրեն բավականին լավ է զգում նոր թիմում։